Slavă ce dor cum aveți? Amen. Parc Iisusin. Haleluia. Parc ասունես հնարավորության համար. Տեր օրհնի ձեզ սերներս. Շնորհավորում եմ բոլորի տոները, որ չեմ շնորհավորել Աստված օրհնի ձեզ. Ամենակարևորը, որ մեր Տերը ծնվեց, Հիսուսը ծնվեց, Հիսուսը ծնվեց մեր սրտերում, մեր կյանքերում, նախ եւ առաջ Փառքերան. Իրականում մեծ շնոր կա պատիվա Տիրոջ տանը լինել, Տիրոջ մեջ լինել Փառք Հիսուսին. Ամեն. Ունես հաղթանակներ, թե ոչ? Ամեն. Դեր շատ շատ բաների սպասի. Դեր շատ շատ հաղթանակների սպասի. Երբ որ նայում ես Իսրայելի ժողովրդի պատմությունը, դու տեսնում ես իրանց հաղթանակները, անընդհատ հաղթանակներ. Մեղանչում էին, պարտվում էին, հենց մաքրվում էին, սրբվում էին հաղթանակները. Հիմա մենք եկել ենք Տիրոջ տուն, եկել ենք Տիրոջ մեջ, հաղթանակների պետք է սպասենք. Ամեն. Հետ չենք նահանջելու, օրեցօր սպասելու ենք հաղթանակների. Սատանայի նպատակը նա է, որ օրերից մի օր ոչ թե աշխարհիկները զերներս հիշեք, հավատացյալները, որ հանձնվեն. Մենք էլ իրայնադու, ըստ Աստվածաշնչի չենք հանձնվել. Մենք պայքարելու ենք մինչև վերջ. Ամեն. Աստված օրհնի ձեզ. Մենք այս տարվա առաջի ծառայություն ենք սկսում Փառք Աստծուն, հրաշալի օր ենք ունենալու մյուս երկու շաբթի. Ես մտածում եմ մյուս երկու շաբթի բանը, մեր ծառայությունը կանենք, բայց մինչև մեր ծառայությունը մենք վերականգնողական կենտրոնի տղաների ու իրանց ծնողների կամ կանանց հետ հանդիպում ենք նշանակել ճաշկերույթ, ապաշխարության օր ենք ուզում այդ օրը դնենք ու վկայության օր ենք ուզում դնենք։ Իհարկե տեղերը այնտեղ սահմանափակ է, թե չէ կուզենայի բոլորը դե գայիք մասնակցեիք, բայց երեկոյան 6-ին ստեղ ծառայություն կունենանք, այնտեղ մենք ցերեկը ծնողների հետ հանդիպում կունենանք վերականգնողական կենտրոնի տղաների ու աղջիկների հետ։ Ամեն. Աստված օրհնի։ Մի խոսքով էսի հայտարարությունը ասենց աղոթեք այդ օրվա համար, ես հավատում եմ շատ հետաքրքիր ու հրաշալի վկայություններով լի ապաշխարությունով լի վերապրում ենք ունենալու, որտեղ մենք տեսնելու ենք, թե մարդիկ ինչ հարաբերությունների մեջ են այս ու հետ իրանց ընտանիքներին։ Էսի մեծ ցնծություն է, որ վերականգնվում է իրանց հարաբերությունները։ Փառք Աստծուն, որտեղ դու գիտեք վերականգնողական կենտրոն եկողների շատերը ընտանիքների հետ խռոված, բաժանված, քանդված ընտանիքներ, ծնողների հետ հարաբերությունները քանդված, բայց այդ օրը մենք գնում ենք վերականգնման օր, ու Փառք Աստծուն այդ հարաբերությունների ժամանակ մենք ցնցանք, ուրախանանք, փառավորենք Աստծուն։ Ամեն. Տեր օրհնի, անցնենք խոսքին։ Այս քանի օրը հետաքրիր էր, համ քնած եմ, համ քարոզ եմ գրում, նենց հետաքրիր է, ամբողջ գիշեր արթնացել եմ, քարոզը գրել եմ, քնել եմ, արթնացել եմ, աչքերս փակ, համայրասեն ձեռքս գցում էի բանից, պլանշետից վերցնում էի բաները, գրում էի, նորից ամջատում էի, քնում էի, հետաքրիր քարոզ ծնվեց, ճիշտ ասած վերնագրից սկսեցի, որը որ կայսրինը կայսրին, Աստծուն Աստծուն։ Գիտես, այս աշխարհում, քանի որ մենք հոգի, շունչ եւ մարմին ենք, հա, այսպես թե այնպես մենք տեսնում ենք, բախվում ենք այդ խնդիրներին, բախվում ենք այդ պրոբլեմներին, հա, որ պետքա մարմնավոր հարցերն էլ լուծես, մարմնի հարցերը, հա, ընտանիքի հարցերը պետք է լուծես, առօրյա հոգսերը, առօրյա խնդիրները պետք է լուծես, ու նաեւ ամենակարևորը, որ հետ չպետք է թողես ու ավելի ու առավել պետքա կերակրես ու խնամք տանես, դա հոգուն է, հոգևոր կյանքին է։ Ու հետաքրիր էր, երբ որ չեմ հիշում մի ռոլիկ էի նայում, թե ինչ էի նայում, ու այդտեղից Հիսուսի հետ խոսքերը, որ եկան, հարցնում էին, ասում էին կայսրին հարկ տանք, թե չտանք, ասեց հլը բերեք այդ փողը։ Երբ որ բերեցին այդ փողը, ցույց տվեց, ասեց ում պատկերն է այդ փողի վրա, ու դե ասում են կայսրին, ասում է դե տարեք կայսրինը կայսրին, տվեք Աստծուն էլ Աստծուն տվեք։ Իսկ երբ որ դու նայում ես այդ ժամանակները, ուսումնասիրում ես, Աստված այնպիսի մի փող չուներ, որը իր պատկերը լիներ դրա վրա։ Հը? Հիսուսը երբ որ ասեց կայսրինը կայսրին, Աստծուն Աստծուն, Աստված չուներ այդպիսի մի դրամ կամ այդպիսի մի
փող, որը որ դաջված լինեն Աստծո պատկերը վրա։ Հա, որ Հիսուսը վերցրեց, ասել տեսեք, Աստծո պատկերն է, դե էսի կտակ Աստծուն, էսի կայսրի պատկերն է, կտակ կայսրին։ Իսկ հետաքրքիրը, ո՞րն էր Աստծունը։ Ես միշտ մտածում եմ, անգամ մի անգամ զոհաբերություն եմ խոսել, ես միշտ մտածել եմ այսպես. Աստծունը այն բոլորն է, որը քո սրտիդ մեջ դաջված է։ Քո սրտիդ մեջ է դաջված, թե ո՞րն է Աստծունը և ո՞րն է կայսրինը։ Նկատել ես, անգամ մենք այսօր գումարներ են զոհաբերում, ֆինանսներ են զոհաբերում եկեղեցուն, հա, Աստծուն, անգամ տասանորդ են զոհաբերություն են զոհաբերում կայսրի գումարը։ Նկատել եք, կայսրի գլուխն է վրեն։ Ճիշտ է, մեր գլուխները, գրողների գլուխներն ա բարկասում, բայց եւ այնպես, բայց նկատել ես, քո սրտից ա զոհաբերությունը գնում։ Ես մի օր զոհաբերություն էի գցում, ինձ հետաքրիր էր, ցենց զոհաբերությունը իմ ձեռքով գցեցի, բայց սրտիցս գնաց։ Ես սրտից զոհ արեցի Տիրոջը։ Նկատել եք, ձեռքով է զոհում, սրտից ընդունում Աստված։ Հա, դրա համար անգամ այդ ֆինանսները, անգամ չգիտես ում գլուխն ա վրեն, ոնց ա, բայց դու ձեռքերով ա գցում ես, բայց սրտիցը դա ընդունում Աստված զոհաբերությունը։ Ու այսօր Աստված, որ ասում ա, ինչ որ անում եք սրտանց արեք, ինչ որ անում եք սրտից արեք, սիրով արեք, դա պատահական չի անում։ Կհիշեք, օրերից մի օր նստած ա Հիսուսը դրամապան բանի գանձանակի մոտ նստած, որ բոլորը բերում են զոհաբերություն են անում, ու Միկին բերում ա, էլի լումայ ա տալիս, հա, չնչին գումար ա տալիս, ու տեսնում ես, որ Հիսուսի ուշադրությունը այդտեղ սևեռվում ա, ու անգամ աշակերտներին կանչում, ասում ա, արեք, նայեք, տեսեք ինչ կատարվեց այստեղ, ու գիտեք Հիսուսին որն էր այն երկու լուման, ու գիտեք Աստծունը որն էր այն երկու լուման։ Հարուստների գցած Աստված ասեց, իմս չի։ Հարուստների գցած ասում ա, դա իմս չի։ Այն երկու լուման էր ասում, Աստվածա շնչում ես լիքը տեղեր հանեցու, հիմա կկարտան մի քանի տեղեր, կկարտանք իրար հետ, որ կտեսնենք, որը Աստծուն ա և որը ոչ, որը Աստծուն պետք ա տանք և որը ոչ, որը պետք ա անենք և որը չպետք ա անենք։ Ու գիտեք, Աստվածա շնչան մի շատ լավ տեղ, այնց որը ուզեցի ես բանից հետո բերեմ, օրինակը, Մատթեոսի 4-ի 9-ից 10-ն ա, նրանց սատանան հանում ա բարձր տեղ, ասում ա, ցույց ա տալիս բոլոր այդ աշխարհի թագավորությունները, փառքը, իշխանությունը, սրանց ամենը ասում ա, քեզ կտամ, Մատթեոս 4-ի 9-ը և 10-ը, սրանց ամենը քեզ կտամ, եթե ընկած երկրպագես ինձ, այդ ժամանակ ասաց նրան Հիսուսը, դեն գնա սատանա, որովհետև գրված ա, Տիրոջը քո Աստծուն երկրպագի և միայն նրան պաշտիր։ Ու այստեղ Հիսուսը մի բան ասեց, լսիր, այն ինչ որ Աստծուն ա, ես պիտի տամ Աստծուն, այն ինչը որ Աստծուն ա, ես կտամ Աստծուն, այն ինչը որ կայսրին ա, ես կտամ կայսրին, բայց այն ինչը որ Աստծուն ա, ես երբեք կայսրին չեմ տա, այն ինչը որ Աստծուն ա պատկանում, ես երբեք ու երբեք քեզ չեմ տա։ Ու շատ կարևոր ա, մենք քրիստոնյաներս, մենք ծառայողներս, մենք մարդիկս, որոնք հավատում են Աստծուն, իրականում այն ինչ որ Աստծո բաժինն ա, մենք տանք Աստծուն։ Նկատել եք, մենք Աստծուն սիրում ենք, մենք Աստծուն հավանում ենք, հավատում ենք Աստծուն, բայց երկրպագություն չենք տալիս Աստծուն, մեծարանք չենք տալիս Աստծուն, նկատել եք, նկատել եք, որ մենք խոնարհություն չենք տալիս Աստծուն, բայց հավատում ենք, սիրում ենք իրան, բայց այն ինչը, որ Աստծուն ա, մենք պետք ա տանք Աստծուն ձերնես, այս ա խառնված մեր մոտ, եթե նկատել եք, այս ա խառնված, որ մենք ճիշտ տեղը չենք ուղում այն ինչ որ, ում որ պատկանում ա, կրապաշտություն, հա, ինչ որ բանի վրա ժամանակ ծախսել, սեր դնել, ջանք դնել, որ Աստծունը չի, ամբողջ օրը կվազես, ամբողջ օրը ինտերնետում կլինես, ամբողջ օրը չգիտեմ որտեղ կլինես, որը Աստծունը չի, բայց կտաս դու դա, բայց այն ինչ որ Աստծունն ա, անգամ դու մի հատ բան ասեմ, շատ լավ, ես լսել եմ, դաժե սովորել, դու օրվա 10%-ը գոնե Աստծուն տալիս ես, լավ, քնածը հանենք, քնած ժամանակը, օրը որ 12 ժամ ունի, 12 ժամի մի ժամ 20 րոպեն Աստծուն տալիս ես, մի, նայեք ինչ քիչ բան եմ ասում, մի ժամ 20 րոպե Աստծու հետ կարողանում ես շփվես, մի ժամ 20 րոպե կարողանում ես Աստծո խոսքը կարդաս, մի ժամ 20 րոպե կարողանում ես լեզուներով աղոթես կամ հենց ընդ ուղակի կամ հայերենի լեզվով աղոթներ անես, կամ Տիրոջ հետ խորհուրդներ անես, կամ նստես մի քիչ ասես, խոսաս իրա հետ, անում ես 10
10% դասամորդը ուրվատ, որ Աստուն է պատկանում, ոչ թե մենակո ֆինանսների 10% նա պատկանում Աստուն։ Գիտես, ստեղ շատ լավ օրինակ կա Ղեպտացիների 27:30, ասում է երկրի բոլոր տասանորդը Աստուն է, նա Սուրբ Աստծո համար, Ղեպտացիների 27:30-ը, ասում է երկրի բոլոր տասանորդը Աստուն է և դա Սուրբ Աստծո համար։ Մենք պետք է հասկանանք այս երկրի վրա վերջը ինչն է Աստծունը և ինչը կայսրինը, որ իմանանք որը Աստծուն տանք և որը կայսրին տանք։ Խառնել ենք, նկատել եք ամեն ինչ խառնել ենք ու վերջում հասկանում ենք այդ խառնաշփոթը մեզ տանում է փակուղի ու այդ խառնաշփոթի մեջ ենք, որ գոռում ու աղաղակում ենք Տեր հասի, Տեր փրկի, Տեր օգնի, մտել ենք փակուղի, մտել ենք խավար ու ես ու դու Հիսուս Քրիստոսյանով պետք է ոտքի կանգնենք, արթնանանք ու հասկանանք այն ինչը, որ Աստուն է պատկանում, երբեք սատանային չտանք։ Այն ինչը, որ Տիրոջին է պատկանում, երբեք չանենք հանկարծ ու հանկարծ սատանային։ Ամեն։ Հալելույա։ Մենք մեկ-մեկ նկատել ենք, սատանայի վրա գոռալու փոխարենը մարդու վրա ենք գոռում։ Շատ-շատերը ցավոք սրտի եմ ասում, բայց շատ-շատերը, դու գիտեք իրանց հոգիները ծախել են սատանային, ինչա թե հարստանան։ Իրանց հոգիները ծախել են սատանային, ես վկայություն ունեմ, մի տղայի հետ էինք աշխատում վերականգնողական կենտրոն էր, անընդհատ ուզում էր գար, որ ազատագրվեր գերությունների մեջ է, ու ինք ասում էր, ես օրերից մի օր բանտում որոշեցին սիրտս իմ հոգին ծախեմ սատանային, որ ստեղ հզոր հեղինակություն լինեմ, որ ես չգիտեմ ճանաչված լինեմ, չգիտեմ ինչեր էր եկել խոստացել սատանան, մյաց սատանայիստի հետ էր բանտում եղել, այս սատանայիստը տենց խորհուրդ էր տվել, ես էլ ընդունել էր ու տարիներով չէր կարողանում մի քայսեն ճանապարհ մեկը, որ նկարներ նայեք, կզարմանայեք, դարել էր սենց շատ միար մեկը, հակցնում են իրան նարկոտիկի ու ինքը սաղ կյանքը իրա կործանվում է հետո, բայց տենայիք ինչ սենց բան թիկնեղ տղա էր ինքը ու տեսնում ես սատանան ոնց է թալանի, անգամ մկանները, անգամ մարմինը, կպել էր մարմնին անգամ, չեմ ասում, որ հետո նարկոտիկի էր, ասում է նարկամանեի, ես մի ժամանակ ծեծում էի, չէի թողում կողքս կանգնեին, ասում էի դուք նարկամանեիք, հետո իրան հագցնում են դեղի։ Մի խոսքով սիրելիներս, մենք այն ինչը, որ Աստուն է պետք Աստուն տա, այն ինչը, որ Աստուն է պատկանում, պետք Աստուն, այն ինչը, որ մեզ է պատկանում Աստծով, այդ էլ պետք է մենք ունենանք ու երբեք չտանք սատանային ու երբեք չտանք ոչ մեկին։ Կհիշեք այն 10 կույսերի պատմությունը, 10 կույսերի պատմությունը, 5-ը հիմար կոչվեցին, 5-ը իմաստուն կոչվեցին, ինչի համար սիրելիներս, որ այն իմաստուն կույսերը իրանց օծությունը չտվեցին ոչ մեկին, իրանց յուղը, որը օծության խորհրդանիշն է, որը Տիրոջը դիմավորելու խորհրդանիշն է, որը Տիրոջը չգիտեմ հանդիպելու խորհրդանիշն է, չվաճառեցին, չտվեցին, ասին տվեք մեզ, ասին չէ, գնացեք գնեք, որովհետև ժամանակին, երբ որ հասկանում ես, երբ որ դու պետքա յուղի հարց լուծես, ժամանակին, երբ որ դու պետքա յուղի մասին մտածես, այդ ժամանակը մատերի արանքով ես նաև կյանքը, գիտես միշտ ժամանակ լինելու է յուղ գնես, գիտես միշտ ժամանակ լինելու է յուղ ունենաս, բայց իրականում Աստվածաշունչն էլ անգամ գրած Տիրոջ ժամանակը գողի նման է գալու, Աստված ոչ ոք չի իմանալու, թե երբ է գալու Աստված, այսինքն մենք միշտ պետք է պատրաստ լինենք, միշտ պետք է յուղի հարց լուծենք, միշտ պետք է մեր լապտերը վառպայելու հարց լուծենք, միշտ պետք է մեր կյանքերում արթուն լինենք Տիրոջ համար։ Ամեն, ոչ թե ես լսենք Տերը գալիս է, վազենք, հը, յուղ տվեք, տղեք, որ դուց, տղեք, այն հավատացյալ հարևանիդ էս հիշում զանգում, ախպեր ջան, նկատել եք, այտենց մարդիկ կան, մեկ էլ հենց նեղն են ընգնում, հենց պրոբլեմ ալնում, հենց երեխուն են բռնում, հենց չգիտեմ բաժանվելու վրա, մեկ էլ հարևան բարեկամին հավատացյալ հիշում է, կամ ընկերոջ է, ախպեր ես որտեղ, ես մի հատ խոսալու բան կա, ասում եմ ինչ ա եղել, արի, գնում ենք, գիտես կնիկս գնում արդեն, ասում եմ խես հասցրել ես թե, դու գիտեք ես մի հատ բան եմ ասում, ասում եմ, եթե կնոջը չես լսում, ապա ուզած չուզած Սուրբ Հոգուն պետք է լսես, առաջինը կինն է ասում, թարգի, նկատել եք, առաջինը կինն է ասում, խելոք մնա, առաջինը կինն է ասում, կբաժանվեն, առաջինը կինն է ասում, տենց մի արա, մի շարակի, կամ ծնողը, կամ կինը, հա,
Հետո չես լսում կնոջը, դեմ ես առնում Աստծուն արդեն։ Աստված ասում է, ինչքան է շարունակելու սենց։ Արդեն կինը գնում է մի կողմ, Աստծո հետ էս գործ ունենում։ Ես մեկ-մեկ ծեցի բանը, ասում եմ, կնոջը չլսեցիր, չեկար վերական նողական կետրում, հետո Սուրբ Հոգուն ես խոնարհվելու գաս։ Դենց է, փորձն է ցույց տվել, ինձանից չեմ հորինել։ Դրա համար ավելի լավ է, սկզբից հենց կինը նշանները կամ ծնողը, մայրը կամ հայրը, հենց ախտանշանները զգում եք, վրաս խոնարհվեք։ Խոնարհվեք Աստծուն, լսեք Աստծուն, վազեք եկեղեցի, թե չէ հետո հանդիպելու ես ավելի դժվար բաներին։ Լավ է դու խոնարհվես, քան քեզ խոնարհեցնեն։ Լավ է դու խոնարհվես, քան իրավիճակները քեզ խոնարհեցնեն։ Նկատել եք, իրավիճակները շատ դաժան են, շատ ծանր գին ես վճարում, երբ որ իրավիճակներն են քեզ խոնարհեցնում։ Նկատել եք, իրավիճակի հանդիպելուց իրավիճակների համար ավելի թանկին ես վճարում, հասկանում ես, քան կամովի խոնարհվելու։ Նկատել եք, երբ որ կամովի ես խոնարհվում, քիչ բան կորցրած ես խոնարհվում։ Նկատել եք, բայց երբ որ իրավիճակն է քեզ ծնկի բերում, իրականում արդեն շատ շատ բաներ կորցրած ես լինում, անգամ առողջական, անգամ շատ մարդիկ, նկատել եմ ես, մահացել, աղոթել են, փրկվել են, ընդունել են Հիսուսին, մահացել են, էլ ուրիշ բան չունեին, արդեն ամեն ինչ կորցրել են, անգամ առողջականը։ Ամեն, հալելույա, պարք Հիսուսին, ով էլ քարոզիչներից ասներ, մեկ Սուրբ Հոգուն, մեկ էլ կնոջդ պետք է լսես։ Ամբողջ տասանորդը Հեպտացիների 27-ի 30-ն ասում, ամբողջ տասանորդը Աստծուն ա ու տարեկտուն, ու Մաղաքյան 3-ի 10 ասում, որ բոլոր տասանորդը ինչի տանք Աստծուն, ինչի տանեն գանձատուն, որպեսզի պաշալ լինի Աստծո տանը, հա, մենք պետք է սենց բաները լավ հասկանանք, թե որն Աստծուն դեպի և որ աշխարհինը։ Վերջի վերջո մենք աշխարհին նկատել եք ու աշխարհի ցանկություններին, հաճույքներին, կներեք արտահայտությանս համար կայֆերին, մենք պետք է ապելություն տանք եւ մենք պետք է սեր տանք Աստծուն։ Մենք պետք է սեր տանք մեր ընտանիքներին, մենք պետք է սեր տանք մեր երեխաներին, բայց նկատել եք տեղը փոխվել է։ Մենք սեր ենք տվել մեղքին, ատում ենք արդեն անգամ ծնողներին, անգամ ես շատ-շատ լսում եմ մարդկանց, որոնք իրանց ծնողներին, իրանց կանանց հասցեին, իրանց ծնողների հասցեին, այնքան ապելությամբ են լծված ու այնքան ապելությամբ են բաներ ասում։ Դու զարմանում ես, ասում ես, ո՞նց ես թույլ տվես Սատանան այսքան քեզի խափի։ Միթե ատելի ա քո կինը, միթե ատելի ա քո ծնողը, քո հայրը, քո մայրը, քո երեխան, միթե ատելի ա, ով ա այս բաժանող, ով ա բաժանարար պատը, որ մտել ա քո արազատիտ մեջ, ու տեսնում ես միայն Սատանան, ու այն ինչ է, որ Սատանային ատելությունը, հա, արհամարանքը պետք է տայինք Սատանային, մենք այդ ամեն ինչը տվել ենք հակառակը, փոխել ենք, տվել ենք ընտանիքին, բայց այնինչ սերը, ուշադրությունը, խնամքը պատկանում էր մեր Աստծուն, պատկանում էր մեր երեխաներին, մեր ընտանիքին, մենք հակառակն ենք փոխել ենք։ Այսօր ժամանակն է, որ մենք հասկանանք կայսրինը կայսրին, Աստծուն Աստծուն։ Երբեք տեղերը չփոխեք ձերներս, այս տեղերը փոխելու պատճառով է, որ մեր կյանքը դժոխ կա դառնում։ Անգամ ես տեղ միտեղ հանել եմ, որ Աստված ասում է, որ Աստված ասում է, որ դժոխքը ստեղծած է Սատանայի ու իր հեշտակների համար։ Բայց ինչի պետք է մարդկային ստեղծագործություն, Աստվածային ստեղծագործությունը, որ Աստված ստեղծել է մարդկությանը, ինչի պետք է նրանցից ինչ-որ մեկը հայտնվեր այնտեղ, քանի որ նախորոք ծրագրած չէր, նախորոք ծրագրած չէր, որ Աստված իր զավակին, իր որդուն պետք է ուղարկեր դժոխք։ Ինչի պետք է Սատանայից խափված լինենք, որ այն ինչ որ պատրաստված է Սատանայի ու իր հրեշտակների համար, ինչի պետք է մենք խափված լինելու հաշվին հանկարծ տեղափոխություն լինի։ Այն ինչը որ երկինքն է մերը, երկնքից ձրկվենք այն դժոխքը, որ մերը չի Սատանային ու իր հրեշտակներին, հանկարծ հայտնվենք այնտեղ։ Հալելույա, դու մի բան վերցնում ես, ամեն, այստեղ մի բան եմ վերցրել, գրել Դավիթ, գրել եմ Դավիթ ջան, ախր Ուրիայի կինը քոնը չէր, այն գառը, որ մի հատ էր, քոնը չէր, դու շատ ունեիր, մի հատ ունեցողից ինչու վերցրեցիր, ու այստեղ օրինակն եմ վերել երկրորդ թագավորած 11-ի 3-ում, Դավիթը մարդա ուղարկում, հարց ու փորձ անում, կնոջը տեսնում ա Ուրիայի, հարց ու փորձ անում,
Մարտա ուղարկում ասում է հենա տեսեք դա ով է գնում են ասում են ահա դա Բերսաբենա Էմի Էլի Էլամիի աղջիկը քետացի ուրեի կինը Դավիթ ասում են ու Բերսաբեն հա Բերսաբեյանն է ուզում իշի Բերսաբեն ուրեի կինն էր քոնը չէր Բերսաբեից դու գործ չունեիր Դա քոնը չէ, առավել եւս դու ուղարկեցիր, ճշտեցիր, թե ով է գնացին եւ եկան ասեցին, որ նա ազապ չի, նա ընտանիք ունի, նա ամուսին ունի, նա դու ինչ գործ ունես ուրեի կնոջից։ Ու գիտեք սա այն դեպքն է, որ Աստվածաշնչում նայեք վերջում ինչ է, ուղղակի վերջում նայեք ինչ է ասում, ասում է ստեր մի հատ տեղ կա Ստեղ մի հատ տեղ կա գրել եմ, բայց լավ հեսա կարդալով կամ կարող եմ գտնեմ։ Ստեղ գալիս է Մարգարեն գալիս է Դավիթին ասում է ու սկսում է առակով խոսալ Դավիթին։ Դու գիտեք այդ պատմությունը, ովքեր չգիտեն ասեմ, այդ ուրիշի կնոջը վերում է Դավիթը ու հետը քնում է շնանում է մի զավակա ծնվում մի արկենջ զավակը ստեղ գրել եմ ասում եմ հա բան չասացին երեխան ծնվեց, բայց երկար չի ապրի նա կմահանա։ Գիտես, մեղքի պտուղը միշտ մահն է լինում, մեղքի պտուղը, մեղքի վարձք Աստվածաշնչում գրված է, որ մահն է։ Գիտեք, հետաքրքիր է, այստեղ Նաթանը գալիս է Մարգարեն, Նաթանը գալիս է ու ասում է մի պատմություն Դավիթ թագավորին, ասում է երկու մարդ կար Դավիթ թագավոր քաղաքում, մեկը հարուստ է, պատկերացնեք, Մարգարեն գալի հզոր թագավորի մոտ նստում է, ասում է լսի, ուզում եմ մի հատ քեզի պատմություն պատմեմ։ Ասում է դավայ, ասում է գիտես մի երկու մարդ կար քաղաքում, մեկը հարուստ էր, մյուսը աղքատ էր, հարուստը խիչ շատ հոտեր, արջարներ, ոչխարներ ուներ, ամեն ինչ ուներ, իսկ աղքատը բնա ոչինչ չուներ, բացի մի էկ գառնուկից, որ ծախու էր առը և սնուցանում էր, նրան գերակրում էր, նա մեծացավ նրա հետ և նրա որդկանց հետ մեկտեղ, նրա պատառիցը ուտում էր, նրա բաժակից խմում էր, և նրա ծոցում քնում էր, և նրա համար աղջկապես էր, և այն հարուստ մարդում մի անցավոր եկավ, այսինքն ուր եկավ, բայց նա խնայեց իր հոտերին և արջարներին առնելու, որ մորթի իր ասիրի, որ իր մոտ երկա ճանապարհորդի համար կերակուր պատրաստի, և այն աղքատ մարդու գառը առավ և կերակուր պատրաստեց իր մոտ եկած մարդու համար։ Հելը նայեք Դավիթի արձագանքը, թագավոր մարդա շատ ուժեղ թագավոր էր, Իսրայելի հզոր թագավորներից մեկն էր Դավիթը ու ամենահզորը երևի, ու Դավիթի բարկությունը պատկերացնում եք, Դավիթը բարկանում է, նայեք ինչ ասում, Դավիթը շատ բարկացավ ու ասեց այդ մարդուն, ու ասեց Մարգարեին, այդ մարդու վրա բարկանում է և ասում է Նաթանին, կենդանիա Տերը, որ այդ մարդը, այդ բան անող մարդը մահի որդի է, և այդ գառը պետք է չորեք պատիկ հատուցանի, որովհետև նա արել է այդ բանը, և որովհետև գութ չուներ, և Նաթանը շրջվում է ու Դավիթին ասում է, այդ մարդը դու ես։ Նա առակի միջոցով, պատմության միջոցով ասում, հասկանում ես, ու Դավիթը բարկանում է, նայեք, ստեղ միան լավ հայտնություն էի ստացել, որ կարդում էի միան լավ հայտնություն ստացա, նայեք, անգամ քո արածների վրա դու ինչքան ես բարկանում երբեմն, բայց դու չես հասկանում կույր ես, քո աչքերը չի տեսնում հոգևոր կուրության մեջ ես, դու չես հասկանում, որ դու այդքան դաժան բան ես անում երբեմն, բայց երբ որ այդ նույն բանը գան ուրիշի անունից պատմեմ, որ այդ ինչ մարդ է այդպիսի բաներ արել, դու կբարկանաս ու կասես նա մահի որդի է, նա պատժի արժանի, չորեք պատիկ հատուցելու արժանինը, ու գիտեք Դավիթի համարյա 4 անգամ այդ երեխան մահացավ, իրա տղեկը Էլան, իրա աղջկեքի հետ քնեցին, իրա կնոջ հետ քնեցին, թագավորություն ուզեցին վերցնեն, այս բաները եկավ Դավիթի գլխին, պատկերացնում եք այդ նույն բաները, ուստեղ մի տեղ կա, ես ուղղակի հեսա չգիտեմ, ասում եմ, որ Դավիթի համար ասում եմ, Դավիթը ուրիշ ոչ մի բան չէր արել, վատ բան, բացի այն, որ իրայի կնոջը
ուրիայի կնոջը դե սալմոսների մեջ ամիտեղ գրել էի, ուղղակի sense որ գրեմ մանգամ ժամանակս կարող ապանանեմ։ Մի խոսքով, ուստեղ տեսնում ենք, որ Դավիթը ամեն ինչով մաքուր էր, այս մի հարցում շեղվել էր Աստծուց։ Այս մի հարցում շեղվել էր Տիրոջին։ Ու այն ինչը որ ուրիայի կնոջը այն ինչ որ միշին էր պատկանում ինքը վերցել էր իրան։ Այն ինչը որ Աստուն էր, այդ նույն օրինակով նայեք, այդ նույն օրինակով Հալելույա։ Ուստեղ շարունակությունը նայեք ինչ հետաքրքիր բառեր ասում։ Մարգարեն ինչ հետաքրքիր բառեր ասում։ Ես քեզ թագավոր ուծեցի Իսրայելի վրա, Աստծո խոսքերը փոխանցում է։ Ես քեզ ազատեցի սաղուղի ձեռքից, քեզ տվի քո կնոջ տունը եւ քո ծոցը դրի քո տիրոջ կանայքը եւ քեզ տվի Իսրայելի եւ Հուդայի տունը։ Եվ եթե քիչ էր այդ ժամանակ, այս էլ, այն էլ, ես կավելացնեի, ինչի համար այդպես արեցի, Աստվածաշունչն ասում։ Եթե քիչ էր, ասեին քեզի կնիկ կտայինք։ Եթե քիչ էր օրհնությունը, ասեին քեզ օրհնություն կտայի։ Եթե քիչ էր քո կյանքը, քո խաղաղությունը, քո ուրախությունը, ես կտայի, ինչի ձեռքդ գցեցի։ Եվ ահա բանը ասում է Մարգարեն, ահա սուրը քո տանից չի եռանա, մինչև հավիտյան փոխանակ, որ անարգեցիր ինձ։ Այ Աստծո խոսքերը։ Երբ որ դու խնդիր ես անում, մեղք ես գործում, ուրանում ես Աստծուն, ասում ես, ուրացար ինձ, եւ կետացի Ուրիայի կին առար, որ քեզ համար կին լինի։ Եվ Դավիթը ասաց, մեղանչել եմ Տիրոջ դեմ, եւ Նաթան ասեց Դավիթին, Տերը ներեց քո մեղքը, չես մեռնի, միայն որովհետեւ քո թշնամիներին այս բանով առիթ տվեց իր հայություն անելու, ապա այդ որդին էլ, որ պիտի ծնվի քեզ համար, պետք է մեռնի, որ առիթ տվեցին Աստծուն հայոյելու, նայեք ինչ ասում։ Երբ որ մենք մեղք ենք գործում, արի ես ու դու հայտնություն ստանանք, այն հեքիաթ պատմողներին արեք մի կողմ դնենք, որ ասում են, ինչ էլ անես, Աստված ներում է, ինչ էլ անես, լավ է, հայոյություն ես բերում քո Աստծուն։ Ու ասում է, երբ որ դու մեղք բերեցիր, ասում է, քո տիրոջ թշնամիներին այդ բանով առիթ տվեցիր հայոյություն անելու։ Ու մենք լավ էլ գիտենք, ինչքան էլ մեր Աստված ների մեզ, նկատել եք, որ աշխարհը ասում է դրանից ինչ հավատացել է, նայեք ինչ էր անում։ Նկատել եք, այսինքն աշխարհը այսպես թե այնպես քո Աստծուն հայոյում է, քո պատճառով, քո մեղքի պատճառով։ Ու շատ-շատեր, ես երեկ էի մի տեղ խմիր էի, անընդհատ ասում էին, ինչի եկեղեցի չես գալ, ասում էին, եկեղեցում ունենց բաներ եմ տեսնում, ասում են, բա որ ես ու դու ենք ընդեղը, տենց բաներ կլինի, որտեղ մենք կատարյալ չենք։ Բայց իհարկե ցավով ես ասում, պետք է չլինի, բայց վերջնական սրբացում իհարկե Աստված անելու է իր եկեղեցին հանգիստ էր։ Բայց եթե այնպես մենք տեսնում ենք, որ որոշները մարդիկ հայություն են բերում գրված անգամ Աստվածաշնչում, որ թշնամություն են խաչին։ Շատերը այնպես են ապրում, ասում Պողոս Առաքյալը, որ թշնամիներ են խաչին։ Քամ լիցի մենք թշնամիներ լինենք խաչին, մենք պետք է բարեկամ լինենք խաչին եւ թշնամի լինենք մեղքի։ Տեսեք, էլի տեղերը փոխված։ Ես ուզում եմ կայսրինը կայսրին լինի այսօր։ Ես ուզում եմ Աստուն Աստուն լինի այսօր։ Դու գիտեք, ես մի օր մի բան էի գրել Facebook-յան էջում, ուզում էի գրել, թե գրեցի չեմ հիշում, ասում սատանային դավաճանելը դավաճանել չի։ Որովհետեւ ի սկզբանե մենք սատանայինը չենք եղել։ Ի սկզբանե մենք Աստուն ենք եղել, մենք գողացված ենք եղել սատանայի կողմից, մենք գողացված ու թալանված ենք եղել, խաբել է մեզի, գայթակղել է մեզի, տարել է, գցել է իր ճանկերը։ Բայց ի սկզբանե մենք Աստուն մենք սատանայինը չենք եղել, մենք Աստուն ենք եղել։ Դրա համար երբ որ սատանային դու դավաճանում ես, կոպիտ ասած մերժում ես, թողում ես սատանայի գործերը, թողում ես նարկոտիկը, թողում ես հարբեցողությունը, թողում ես հանցագործ կյանքը, թողում ես մեղավոր կյանքը, խաղաղությունն ու շնությունն ու պղծությունը, թողում ես ու վազում ես Աստուն, սա նշանակում է դու դավաճան եղար սատանային եւ բարեկամ եղար Աստուն։ Գիտես, միայն Աստծո մեջ է ցելիս, որ դու թողում ես սատանային, գալիս ես Աստծուն, միայն Աստծո մեջ է, որ գրկաբաց քեզ ընդունում է։ Հենա Աստծուն թող գնա սատանային, դες գրկաբաց կընդունի, 7 անգամ գրված է, 7 անգամ ավել դևերով գալու ջախջախում է, հավիրում է։ Ասում արի ստեղ էլ է, ես հենել էի հակառակից, գրված Աստվածաշնչում, ինչու, ինչու, որտեղ սատանան որպես տեր կամ սատանան որպես հայր գթած չի, ողորմած չի,
փրկիչ չի, սեր չունի, հասկանում ես? Դրա համար երբ որ մենք թողեցինք սատանային, թողեցինք մեղավոր աշխարհը, վազանք դեպի մեր Քրիստոսը, վազանք դեպի մեր Աստված, ինքը որպես որդիներ մեզի ընդունեց. Բայց մենք այդպես էլ երբեք մենք զավակներ ու որդիներ չենք եղել սատանային, որ նորից հետ դառնա, ինքը մեզի զինվոր ա օգտագործել, ինքը մեզի զինվոր ա օգտագործել, օգտագործել ա, որ իրա թմբրամը դեղերը ծախվի, որ իրա բարոնները հարստանան, օգտագործել ա, որ իրա անցագործ աշխարհում մարդիկ մենք սպանենք, մարդիկ մահանան, դժող գնան, օգտագործել ա, որ գողություն անենք, մարդկանց ցավեր պատճառենք, մեր վրա էլ անեծքներ ու կախարդություններ բերենք, օգտագործել ա, որ ինքը փառավորվի, մենք կործանվենք, բայց ստեղ Աստված ասում ա, արի փառավորեմ քեզ, արի բարձրացնեմ կողքս, նստացնեմ, արի ինչ վիճակի մեջ ես եմ, քեզ այդ վիճակի մեջ դնեմ, արի այն փառայել վիճակի մեջ, որ կամ, մտցնեմ քեզ իմ այդ փառավորվի թագավորի, իսկ սատանայի տեղը դժող կնա, ինքը մուր տանի, ինչ անի տանելու է, վերջի վերջո դժող կա տանելու, իրա տեղը դժողն է, ինքը ուր տանի, ինչով տանի, տանելու է իտոգում դժող, Աստված ա, որ ուր տանի, ոնց տանի, հետը տանելու է երկին, Աստված վերևներից գիտեք ինչա խոնարհվեց, որ մեզ բարձրացնի իրա կողքը նստեցնի, բայց սատանը ներքևներում գցած ա, հրում, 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 բարձրացնում, մի քիչ չգիտեմ ինչ հնարավորություններ ա տալի, հաճույքներ ա տալի, իշխանություն ա տալի, հեղինակություն ա տալի, որ բրդի ինքը դե կամենի, ինքը չուզող ա, չուզող հայր, տեսել ես, որ ասում ա, բայց դու չուզող ես, մեր հայրը ուզող ա, ուզող, ուզող ա, մեր ուրիշ բառերով ասած կամեցող ա, սատանան չկամեցող ա, կան չէ մարդիկ, որ չկամեցող են այնքան վատ բանով, ասում ես, բայց դու Քրիստ ես չկամեցող, չէ, սատանան չկամեցող ա, Աստված կամեցող հայր ա, Աստված ուզում ա մեզ բարձունքներում տենա, սատանայի սիրտը խառնում ա, երբ որ տեսնում ա մենք բարձունքներում ենք, մենք օրհնված ենք, մենք առողջ ենք, բայց դե ինքն է դատապարտված ա դրանով, մենք պետք առողջ լինենք, ինքը սրտխառնոց ունենա, մենք պետք ա միշտ օրտված լինենք, ինքը պետք ա գլխացավը, գլուխը բռնած փախնի, ինքը դրանով ա դատապարտված, դրա համար երբեք իրան մի ուրախացրեք, մեղ գործելով իրան ուրախացնում ենք սերիներս, ու ցավացնում ու տխրեցնում ենք մեր տիրոջը, որը մեզ փրկել ա, հալելույա, այստեղ մի տեղ ասում եմ, դա այստեղ միան բան եմ գրել, հենց սենց է գիշերները գրել եմ, գիտեք չէ, Հելլում վերնագրերը գրում էի, հետո տեղերը բան եմ արել, գրում եմ, Դավիթ ջան, ախր դու տեսար, որ Սավուղի հանդերձները քոնը չի, քո հակով չի, դու չուզեցիր Սավուղի հանդերձներով աղթանակ ունենաս, դու Աստծուց փնտրեցիր ճանապարհ ու Աստծուց վերցրեցիր աղթական ճանապարհը, ախր դու գիտեիր, որն ա քոնը, որը քոնը չի, ինչու իրայի կնոջը ձեր տվեցիր, ինչու այն ինչ որ քեզ չէր պատկանում դրան ձեր տվեցիր, ու ասա մի հատ, խնդրում եմ, արեք միասին ասենք, այն ինչը որ ինձ չի պատկանում, ես երբեք ձեր չեմ տա, եվ այն ինչը որ Աստծուն ա, կտամ Աստծուն, այն ինչը որ Կայսրին ա, կտամ Կայսրին, գիտես Աստվածաշունչը մի լավ տեղ կա գրված ա, որ ասում ա, խոզերի առաջ մարգարիտները մի լցրեք, մեր մարգարիտները խոզերի համար չի, սիրելիներս, անգամ գրված է, որ նրանք կտրորեն, կցեխոտեն, կտրորեն ու կհարձակվեն քո վրա ու կպատառեն քեզի, ինչու, որովհետև երբ որ դու ճիշտ բանը սխալ տեղն ես տալին, երբ որ դու մարգարիտները, որը Աստծուն ա պատկանում, որ Աստծո մարդկանց ա պատկանում, որը չգիտեմ ոնց ուզում ես դու ուղի իրանց ա պատկանում, դու սատանային ես տալիս կամ խոզերին ես տալիս, վերջի վերջո իրանք հարցակվելու են քեզի տրորեն, քեզի ուտեն, քեզի ճղեն, ես չգիտեմ պարզ լեզվով եմ խոսում թե չէ, բայց Աստվածաշնչյան տեղերից եմ խոսում, ամեն, հալելույա, փառք Հիսուսին, հանդերձները քոնը չեր ախել, հիշում եք այդ տեղ առաջ թագավորած 16-րդ գլխում ա 39-ի խոսքը, եւ Դավիթը նրա սուրը, Դավիթի նրա սուրը կապեցին, Սամուի հանդերձները հագցրեցին, մանեկավ, տեսա, որ հարմար չի, որովհետև սովոր չէր, եւ Դավիթը Սամուին ասել, սրանցով չեմ կարող ման գալ, որովհետև սովոր չեմ, եւ Դավիթը հանեց նրանց իր վրայից եւ տվեց Սամուին, իրա ցուպը ձերքը վերցրեց
հեղեղատից քարեր ընտրեց, գայլախազ ջոկեց գնաց եւ դրանով կրվեց եւ հաղթեց փղշտացում։ Սերներս, գիտես այն ինչը որ քոնը չի, նկատել եք դրանով հաղթանակը մոռացի։ Այն ինչը որ քեզ չի պատկանում, դու դրան ձերկցես, անգամ ծառայությունները, անգամ չգիտեմ կոչումը, անգամ նախանձով որ մեկը մի բան անում է, ստացվում է, հասկանում ես, դու ես այն շահագրգռված ուզում դու էլ այդպես անես, մեկ էլ գրում ես, տեսնում ես, ախր քոնը չի, նախանձից էր ծնվել այդ ցանկությունը։ Եթե Աստված կանչում է, արեք, խնդիր չկա, եթե Աստված կանչում է, որ դու այդ բանը պետք է անես, անես, արա հաստատ հաջողվելու ես, բայց եթե նախանձից օրոյսի օրում ստացվում է, ես է գնամ անեմ, չէ, եթե կանչված չես, մի արա, բայց 100% ինչ որ տեղ կանչված ես, որ անես, ամեն 100% ուղղակի լսիր Աստծուն, խոնարհվիր Աստծուն, տես Աստված քեզ ինչ է տալու, մտի դրա մեջ, դու դե ծաղկելու ես։ Ես երբեք չէի կարող անգամ պատկերացնել, անգամ երազեի, որ ես այս թիմ կարամ առաջնորդեմ, կամ ծառայեմ, կամ ուղղություն անեմ այս թիմին։ Ու այն էլ այնպես թիմի, որ ոսկի են, հրաշք են, գանձեր են ամեն մեկը։ Որ աշխարհը կարող է խաչ քաշել, կարող է չենց խաչեր քաշել իրան վրա, բայց Աստված իրան որպես գանձեր տվեց ինձ, տվեց ինձ ու քեզ, բոլորի սաղից, առաջինը իրան, Աստծո տված է իրան։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ, քեզի պետք է դու քոնինի մեջ մտնես։ Մեկ-մեկ քոնը թողած, ընկել ես հարևանինին, ընկել ես այս մի ընկերոջը, ընկել ես այն մի ընկերոջը, մանես գալի, տարիները անցնում է, Աստված ասում է, լսի, գնա այս ինչ երկիր, այս ինչ բանը քարոզի կամ գնա այն հովնանի պես փախնում ես, ուրիշինն ես անընդհատ ուզում, ուրիշինի մեջ մտնես, քոնինի մեջ մտի, քոնինի մեջ կհաջողվես։ Դաժե Հովնանը չէր ուզում, սրտով չէր, բայց գնաց արեց, հաջողավ, այդ ամբողջ քաղաքը փրկվեց, գիշեր, Թարսիսը, թե Թարսիս փախնում էր, Նինվե, Նինվե, Աստված ուղարկել էր իրան, Նինվե փախնում էր Թարսիս, Թարսիսը ինչ ամերիկան էր, եվրոպան էր, չգիտեմ այսօր ոնց կարակ բան անել, եթե քեզի կանչելա գյուղում, եթե քեզի կանչելա քաղաքում, եթե քեզի կանչելա Երևանում, կամ չգիտեմ թվացյալ ամենավատ տեղում, բայց քեզ ինքը կանչելա, էդի քո ամենաուժեղ ու հաջողված ու ծաղկուն տեղն է լինելու։ Ես գիտեմ Սատանան շատ-շատ է ուզում իմ կոչումից ինձ անի անընդհատ գայթակղում ամերիկաներով, եվրոպաներով, չգիտեմ մանավանդ հնարավորություններ էլ ունեմ, որ ընդեղ անգնամ, շատ-շատ է գայթակղում, գիտեք ինչ վարդի պես ենց բացված է, պարզ երևում է, թե ինչ է ուզում անի Սատանան, ու պարզ երևում է, թե ինչ է ուզում անի Աստված։ Ընտրում եմ Աստծունը, եղելա ժամանակներ, հիասթափված եղելա ժամանակներ, այն ասում է, չերես դիմագու, ընտրել եմ Աստծունը, անցել եմ դժվարություններով, բայց տեսել եմ, որ ոչ մի Աստծո խոստումում գետինը չի ընկել, ու ամեն անգամ տեսել եմ հաղթանակներն ու օրհնությունները, ասել եմ Սատանա, քո եվրոպաներով էիր ուզում ինձ խաբել։ Գիտեք շատ շատերը, իրականում շատ շատերը երազում են լինել այնտեղ, որտեղ դու կանչված ես լինել, բայց չգիտես ինչի Սատանան մեկ-մեկ ուզում է այնտեղ, որտեղ կանչված ես ու օրհնված ես, այդտեղին ուզում է խաչ քաշի, այդտեղին ուզում է գից քաշի, այդտեղին ուզում է հիասթափություն բերի, որ թողես այդտեղ, որ այդտեղ պտղաբեր չլինես, իրայինադու մնա այդտեղ, իրայինադու սպասի Աստծո խոստումներին, ամեն, հալելույա, ես չեմ ասում նայ իմ օրինակին, դու նայ Հիսուսին, ամեն, հալելույա, եթե Աստված հանում է, հելի, բայց եթե Աստված ասում է սպասի գործ ունենք, անպայման լսի, թեկուզ դժվարությունների մեջով կանցնես կհաղթես Հիսուսյանով։ Նայեք Հովսեփի օրինակն եմ վերցրել այստեղ, Հովսեփ 39:7 եւ 9 խոսքերը, 39-րդ գլուխը։ Ասում է, եղավ այդ բանից հետո, որ նրա տիրոջքին աչք բարձրացրեց Հովսեփի վրա եւ ասեց. «Պարկիր ինձ հետ»։ Էս էլ մի ուրիշ օրինակ է ձերներս, Դավիթի տիպի մի ուրիշ օրինակ է, բայց ստեղ էլ կինն էր զորով ուզում Հովսեփի հետ շնանա, բայց Հովսեփը մերժեց, Հովսեփը մերժեց այս բարերով, լսեք ինչ բարեր ասեց, թողում ա շորը փախնում ա, ասում ա, նա մերժում ա եւ տիրոջ կնոջը ասում ա, այն տերը ինչ որ տան մեջ ինձ մոտ կա, այսինքն քո ամուսինը, գիտեք պետապրեսի կինն էր, պետապրեսի տան տերն էր, զորագլուխ էր,
ու այդ պետապրեսի կինը ուզում է Հովսեփի հետ շնանա, Հովսեփը մի հատ լավ բան ասում, ասում, ահա իմ տեր, այսինքն քո ամուսինը ամեն բան իմ մոտ ա տվել, անգամ ինքն էլ չգիտի ինչ կա տան մեջ, այդ սա վստահել ա ինձի, հավատարիմ ա համարել, ինձ ա տվել, նայեք դրա համար որպես ծառայող, ես խնդրում եմ ֆինանսի հետ գործ կունենալ, որպես ծառայող չգիտեմ մաքրության սրբության հետ գործ կունենալ, կարգ ու կանոնը կատարելու մեջ գործ կունենալ, չծխել ա, չծխել, չխմել, չգիտեմ ինչ կդրված կլինի, հավատարիմ եղեք, ասում ա քո ամուսին ամեն բան, ինչ որ տան մեջ կա, անգամ ինքը չգիտի, իմ ձեռքն ա տվել, եւ իր բոլոր ունեցվածքը իմ ձեռքն ա անձնել, 9-րդ խոսքը, այս տան մեջ ինձանից մեծը չկա, այսինքն հեղինակություն էլ ա տվել, իշխանություն էլ ա տվել, եւ ինձանից մի բան չի արգելե բացի քեզանից, բացի քեզանից, սատանան միշտ գալիս ա արգելված բանին ա ուշադրությունը դարձում, նկատել ես, երևի մեր վերականգնողական կենտրոնում, իրոք եմ ասում, վերականգնողական կենտրոնում դույլերով սպիրտ լինի ու արգելենք ծխախոտը, երևի սպիրտին շատեղ չեն դնի ծխախոտի համար գայթակղվել, ինչի որտեւ են արգելվածը, չգիտես ինչի քաղց ա երևում, չգիտես ինչի միշտ ձգում ա, ու ասում ա այդ տան մեջ, ասում ա քեզան միակ բանը դու ես, որ ինձի արգելածը, ու դու ես եկեք գայթակղություն ինձ համար եղել, ու հիշեք սատանան միշտ արգելված բանով կգա, ասում ա ամեն ինչ իմ ձեռնա տվել, ոչ մի բան չի արգելել բացի քեզանից, ըստ որում դու նրա կինն ես, ուրեմն ես ինչպես նայեք, ես ինչպես կգործեմ այդ մեծ չարությունը եւ աստծուս դեմը կմեղանչեմ, ստեղ ես շատ ուժեղ խոր հայտնություն եմ ստացել, շատերի հետ կիսվել եմ, երևի շատերը լսելել եք, ստեղ աստծո հետ կապ ունենալը օգնեց իր հավատարմությանը, ինքը այո հավատարիմ էր պետապրեսին, հավատարիմ էր այդ տան տիրոջը, հավատարիմ էր այդ մարդուն, հավատարիմ էր այդ ամեն ինչի իրան տվողին, բայց եթե ինքը աստծո հետ կապ չունենար, ինքը այդ հավատարմությունը շատ շուտ կարար կոտրեր, ինքը այդ հավատարմությունը կուրանար, ինքը այդ հավատարմության վրա կանցներ, դրա համար մենք վերականգնողական կենտրոնում ասում ենք, սիրելիներս, մի կենտրոնացեք մեր վրա, կենտրոնացեք աստծո վրա, աստծո հետ երբ որ դուք միացաք, աստծո հետ երբ որ ձեր հարաբերությունները լավ եղավ, ձեզի փեդով էլ ծեծեն, դուք մեղ չեք գործելու, ամեն, բայց հենց կենտրոնացած եղավ ծառայողի վրա, ծառայողը չեղավ մեղ քեզ գործելու, ծառայող եղավ սուրբ էր ձևանալու, Երանի այտենց կենտրոնացած լինես աստծո վրա, ոնց որ Հովսեփը, նայեք, ու շատ ուժեղ ա, ես ձեզի ասեմ, ես շնության դևը շատ ուժեղ ա գալու ու մարդուն ուզում արվացի, առհամարելով ցանկացած բան, կնիկ ունի, երեխա ունի, մարդ ունի, թե ինչ ունի, գալիս ա ուզում ա քանդի, գալիս ա ուզում ա ավիրի, ես շնության դևը այնքան բան ա թվում, այնքան խելոք ա թվում, այնքան նուրբ ա թվում, այնքան բարի ա թվում, բայց ինձ դև ա, ինձ գազան ա, աստվածաշունչ ասում ա մինչև մի կտոր հացի աղքատացնում ա, շնության դևով կպատկերացնես, մինչև մի կտոր հացի մարդը սովածանում, այ բախկատանում է, բա մենք է գիտենք ապել, սխալ բաներից, սխալ գործարքներից է մարդը աղկատանում, կամ կազինոյից է մենակ աղկատանում, կամ նարկոտիկից է մենակ աղկատանում, բոլորը նույն են, նայեք հիշեք, այս բոլորը մի նպատակ ունեն, թմրամոլություն, հարբեցողություն, խաղամոլություն, շնություն, հանցագործ մտածելակերպ, այս հինգը նույն նպատակ ունի, ընտանիքդ քանդի, ֆինանսներդ կործանի, առողջությունդ կործանի, դեպրեսիայի մեջ գցի, անխաղաղության մեջ գցի, ընտանիքդ քանդի, ինչը մնաց, ընկերներից անունդ գցի, անունդ գցի, ասում որ ես անճանաչելի ա դարձել, Երանի այդ ձևի բաներ ասել այն ժամանակ, երբ որ դու աստծուն ես գալիս, ու գալիս ես աստծուն իրականում, ասեն որ ես ոնց ա փոխվել, անճանաչելի ա դարձել, ամեն, ամեն, ես կարողում եմ մի բան տամ ձեզ, հա, հալելույա, փառք Հիսուսին, ինչպես գործեմ այդ մեծ չարությունը եւ իմ աստծո դեմ մեղանչեմ, նայի չի ասում ամուսնու դեմ մեղանչեմ, աստծո դեմ մեղանչեմ,
ուրեմն հիշեք, շատ կարևոր է Աստծո հետ կապը եւ եկեղեցական ցանկացած դրված կարգ ու կանոնի հնազանդ լինելը կամ ծառայողին հնազանդ լինելը։ Նայեք, ստեղ ասում եմ, ոնց ես այդպես բան կանեմ, այդքան բան վստահել են ինձ, հա պատասխանատվություն են տվել, հա մարդկային ֆակտորը, ու այդ ամեն ինչը տեղափոխում է հոգևոր դաշտ, ասում եմ, ես այդ բանը չեմ անի, իմ Աստծո առաջ ես չեմ եղանջի։ Էսի պատժեշկայը հասկանում ես, որովհետև շատ մարդիկ հավատարիմ են մինչև այն ժամանակը, երբ որ լավ հնարավորություն ունեն, գողանում ու փախնում են, խափում ու գցում են, հա, ուրանում են, կործանվում են, չգիտեմ, գնում են, վնասում են մարդկանց։ Շատ վատ է կիսատ հավատարիմ լինելը։ Պատկերացնում եք Հովսեփը ստեղ կիսատ հավատարիմ լինել։ Մինչև այն ժամանակը հավատարիմ լինել, մինչև որ իր այդ պետապրեցի կինը առաջարկություն արեց։ Ու այդ ժամանակը դե մինչև հիմա հավատարիմ եմ եղել, դե լավ, այսօրվանից կնոջը ձեր տամ եւ անհավատարիմ լինեմ։ Կիսատ անհավատարիմը հավատարիմ չի։ Կիսատ հավատարիմը անհավատարիմ է։ Կիսատ հնազանդը անհնազանդ է։ Հիշեք դա։ Դուք հիշեք նաեւ այդ բանի պատմությունը, որ Հիսուսը բժշկում էր մարդկանց, գալի ասում էին, ինչու է շաբաթ օրը բժշկում։ Հիսուսն էլ ասում էր ժողովուրդ, վերջի վերջում մի բան հասկացեք, շաբաթը նա մարդու համար, ոչ թե մարդը շաբաթի համար։ Ուստեղ նա քանոնները մի բան էին ասում, կամ փարիսեցիները մի բան էին ասում, որ շաբաթ օրը չպետք է բժշկես, այնինչ բժշկությունը մարդու համար էր, թե շաբաթ, թե կիրակի, թե միշտ։ Գիտես տեղերը փոխել էին, ու շատ կարևոր է, որ հասկանանք, Աստված գրված է դշանակությունում, Աստված շաբաթի է տերնա, շաբաթի է Աստվածնա, դուք Աստծուն հանել եք շաբաթորվանից, հալելույա, դժողքը կարդացինք սատանայի համարա, սատանայի հրեշտակների համարա, Հիսուսը ինչ արեց, աղքատացավ, որ մենք լինենք հարուստ, հա, նա խաչվեց, նա եղավ անեց, որ մենք լինենք օրհնություն։ Ու պետք է մենք մեր օրհնության ու բժշկության մեջ լինենք, ոչ թե մենք նորից հակառակ տեղափոխություն ունենք, այն ինչը մերն է, մերն է, այն ինչը Աստծուց մենք ենք ժառանգել, մենք ենք ժառանգել, մենք չպտի աշխարհից այլևս անեցքներ ժառանգել։ Հիմա կասես, բայց ես չեմ ուզում, դու որոշում ունես, եթե դու հետևես Հիսուսին, ես չգիտեմ այս աշխարհում ամենաուժեղ կախարդը ով է, կախարդելու է, անհաջողակ լաց լինի։ Ամեն։ Ամեն։ Անիծելույա, անհաջողակ լաց լինի, երբ որ դու Հիսուսի ժայռի վրա լինես, երբ որ քո հիմքերը Հիսուսի ժայռի վրա լինեն, երբ որ դու Հիսուսի ծածկոցի տակ ապահով բնակված լինես, ամենաուժեղ կախարդը անհաջողակ է գտնվելու, չի ստացվելու, անեծքները քանդվելու են, կախարդությունները քանդվելու են, թուղթուգրերը քանդվելու են, ու ոչ մի ձախողում չի գալու քեզ գտնի։ Ես չեմ ուզում կներեք, ես սենց գլուխ գովամ, լոճո-լոճո խոսամ, ճորո-ճորո խոսամ, ասեմ, ես վստահ եմ Աստծո խոսքի վրա, որ եթե մենք բարձրալի ծածկոցի տակ ենք, մեզ ոչ մի բան չի կարա հասնի, մեզ չարից ոչ մի բան չի կարա վնասի սերներս, ուստեղ ոչ թե մենք մեր բանով հաջողությունով, մենք մեր հզորությունով, մենք մեր, չգիտեմ, դուխավիկությունով ենք կարողանում հաղթենք, այլ այնում ծածկոցի տակ ենք իրա հաշվին։ Ամեն։ Դրա համար շատերը տենում են այդ ծածկոցի տակ, արդեն տենում են հաջողակ են, ամեն ինչ լավ է իրանց մոտ, սատանան ասում է, դե ամեն ինչ լավ է քո մոտ, էլ խեսը տեղ մնում, որ ասում ես, հա իսկականից, ամեն ինչ արդեն լավ է իմ մոտ, դուրս են գալի այդ ծածկոցից, ուտեղ քանի որ մենք ծածկոց չունենք, մենք բաց ենք ցանկացած ամեցքի, ցանկացած հարվածի։ Դու գիտեք, որ նարկամանը ինքը իրանով չի կարա այնքան ուժեղ լինի, որ նարկոտիկի միտք կա ինքը չանի, կամ հարբեցողը ինքը իրանով այնքան ուժեղ լինի, որ ցանկություն կա խմելու ինքը իրանով հաղթի, կամ խաղամոլը, կամ շնացողը, կամ գողացողը, չի կարա ելնել։ Ստեղ որ դու կարողանում ես ոչ ասես, դա միայն այն նրա հաշվին է, թե ումն ես պատկանում այլևս, թե ում ես պատկանում, հլը գնա մի հատ քեզի օրինակով, էլի պարզ օրինակով, հլը գնա քեզի ճղի, մի հատ
ում ասեմ, գնա քաղաքապետին, առողջապահության նախարարին, ում գիտես, սենց, գնա հլը իրանից ասեմ, մի հատ էսիչ բան արեք, էլի, ում եկել գնա, ասա, վարչապետը կամ նախագահը ասել, այս ինչ բան արեք, ու մի հատ է գրություն տուր իրանց անունից, ասա, ես տվել եմ գրությունը, ուղարկել են ձեզ մոտ. Տեսնում ես, որ ինչքան ջանք թափես, քո ուժերով ոչինչ չի լինի, բայց ոչ մի բան չանես, մենակ տիրոջ գրությունը, մենակ տիրոջ խոսքը, մենակ տիրոջ կամքը, տանես դնես մարդկանց առաջ, կատարվում է, վազելով կատարում է։ Դրա համար, երբ որ մենք տիրոջ ծածկոցի տակ ենք, այդ ժամանակ հաջողակ ենք, գալիս է, դրա համար երբեք գլուխ մի գով, այլի, որ ես գիտես քանի տարիա չեմ խմում, քանի տարիա չեմ ծխում, քանի տարիա դեղ չեմ անում, գիտես քանի տարիա թարգել եմ, գլուխ մի գով է։ Ասում ով որ պարծենում է, թող պարծենա տիրոջով, ով որ պարծենում է, թող տիրոջ ճանաչելության մեջ պարծենա, թե ինչքան շատ է ճանաչում տիրոջը, ինչ հարաբերություններ ունի տիրոջ հետ, անգամ Մովսեսը, որ Աստծո հետ կանգնում է, դեմ առ դեմ խոսում է, երես առ երես խոսում է, էլի Մովսեսին մի անգամ չտեսա գլուխ գովա ժողովրդի մոտ, ասել, գիտես ես ով եմ, ես պլանող, այնքան խոնար ու հեզեր Աստված եկավ, ասես, գիտեք Մովսես ով է, ես պլանում եմ իր հետ խոսում, այդ ձեր հետ կաղում մարգարեների շուրթերով, տեսիլներով, երազներով խոսամ, կհիշեք Մարիամի ու Ահարոնի պատմությունը, որ ապստամբել էին Մովսեսի դեմ, Մովսեսը այնքան խոնար էր, Աստված եկավ, ասես, դու գիտեք Մովսես ով է, ես Մովսեսի քիպն եմ, իր հետ դեմ առ դեմ եմ խոսում, ո՞նց է քել իր դեմ բրոզի, կհիշեք այդ տեղը, ամեն, Աստված օրհնի ձեր ձերներ, այստեղ մի քանի տեղեր էլ եմ անել, նրա վերքերով մենք բժշկվել ենք, իհարկե Աբրահամը շատ բաներում իհարկե գիտեր, որ այստեղ գրել է, որ Աբրահամը շտապել է քոնը չէր, Իսմայելը քոնը չէր, չէ որ Իսահակն էր քոնը, Հովտին քո հետ վերցնելը քոնը չէր, հասկանում ես, Աստված ասես, դու դուրս արի, դու էլ Հովտին էլ հետը թամեցիր, որտեղ գիտեք Հովտի պատճառով ինչ օրինների մեջ ընկավ, մի խոսքով այն ինչ է, որ Աստծուց մերն է, դա մենք ժառանգենք, ու ես հրճակում եմ Հիսուսյանով ձեր կյանքերի մեջ, ձեր ընտանիքի, ձեր զավակների, ձեր սերունդների մեջ, հրճակում եմ այն ինչը Աստծուց ձերն է, դրան ժառանգենք, այն ինչը Աստծուց ձերն է, մագնիսի պես գա ու քեզ գտնի, Աստծո օրհնությունները գան ու քեզ գտնեն, այն որ երկնքից է, այն որ անեծները քանդված է, այն որ առողջած անունը, այն որ բժշկված է, այն որ օրհնված է լինելու քո սերունդը, այն որ մտնելուց ու դուրս գալուց օրհնված է լինելու, ինչ որ անես հաջողված է լինելու, թող դա ժառանգես Հիսուսյանով դու, ու այն ինչը սատանային է, երբ որ գալիս ասա, դու իմս չես, դու իմս չես, դու կայսրինն ես, կայսրինը կայսրին, դու ինձ չես պատկանում, դու իմ Աստծուն չես պատկանում, անկախ նրանից դու ինչ իրավիճակի մեջ ես, քո մեղավորը ինչ իրավիճակի մեջ է, քո այն կախվածություն ունեցողը ինչ իրավիճակի մեջ է, ասա իմ զավակը քոնը չի, իմ զավակը Աստծունն է, իմ ամուսինը քոնը չի, իմ ամուսինը Աստծունն է, իմ կինը քոնը չի, իմ կինը Աստծունն է, ու հասկանում ես շատ անգամ, երբ որ մենք տեսանելի պարտություններին նայում ենք, մենք ուզում ենք հոգևոր աշխարհում էլ, անտեսանելի աշխարհում էլ պարտվենք, տեսանելին քեզ ոչինչ թող չասի, տեսանելին թող քեզ պարտության ու ծնկի չբերի, գիտես Հիսուսին եկան ասեցին, լսի, զավակը մեռավ, էլ մի գնա, շրջվեց, ասեց Հիսուս մեռավ, ֆորմաս, մա ինձ չի է դակրում, մեռավ, չէ մեռավ, ինձ տեսանելի ոչ մի բանով չեք կարող կանգնացնեք, գնացինք հարություն տալու, գիտես երկրի վրա մեռնելուց հետո բժիշկները ոչ մի բան չեն անում, մեռնելուց հետո բացի ուղարկելուց դերձարան, այդ մահացածի հետ ոչ մի բան չեն անում, կանգնացնում է բժիշկներին մահը երկրի վրա, բայց Հիսուսին մահը չկանգնացրեց, անգամ Հիսուսի ինքը մահացավ, ու այդ մահը չկարողացավ իրեն կանգնացնել, Աստվածաշնչում մի տեղ կա գրված, որ ասում է մահով հաղթեց մահվան իշխանին, սի մենակ Հիսուսի մոտ կարար, մահով հաղթեց մահվան իշխանին, դու մահանաս ու վերջում կանգնես, ասես ուր ա մահ քո խայթոցը,
Հասկանում եք դրա համար, եթե տեսանելի ամեն ինչը քեզ ուզում է ծնկի բերի, անտեսանելի աշխարհով դու իրան հաղթի, ասա հավատքը հուսացած բաների հաստատությունն է։ Հեսա հույսս կդնեմ Աստծուս վրա, կհաստատվի, հետո քո հետ կխոսամ։ Գիտես, ես մարգարեական մի հատ խոսք եմ ուզում ձեզ ասեմ, սրտիցս գալիս ասեմ։ Հիմա, որ դու տեսնում ես, կամ քո իրավիճակի մեջ տեսնում ես, հա, կորցրել ես, անհնար է, վսյո, բաժանվել ես, քանդված է, հեռացել է, խնդրում եմ քեզ, գոնե, այդ տեսանելիում է, գոնե, հոգևորում համաձայն մեղի դրա հետ։ Անկախ նրանից քո երեխեն մեղքի մեջ է, քո կնիկը ուրիշի մեջ է, չգիտեմ, ուղի մեջ է, խնդրում եմ քեզի, հոգևորում մի հանձնվի, տես, որ դու հաղթանակ ես տեսնում։ Ես մարգարեական ուղակի սրբից ստարգարից ասում, Հիսուս Քրիստոսյանով, տեսանելի ոչ մի պարտություն թո քեզի ծնկի չբերի, դու անտեսանելի հաղթանակներից սպասի։ Հիսուսի երբ որ խաչի վրա տեսնում էին, ասում էին, վա, երեսիս թողնված, պատժված, Հիսոմա, տեսանելին էր, անտեսանելիում հարություն առավ, հայտնվեց իր զավակներին, հայտնվեց իր աշակերտներին, հայտնվեց ամբողջ աշխարհին ու փրկում ամբողջ աշխարհին, ես էլ անտեսանելին էր, ոչ մի տեսանելի պարտություն, ոչ մի տեսանելի անհաջողություն քեզի ծնկի թո չբերի, այսօր խնդրում եմ այդ տրամադրությունով գնա, ընդհանրապես կապ չունի, այս վերջերս մեկը եկել է մեր տուն, սենց էր անում, ամուսինս բաժանվում է, բան, սենց, սենց, ասում խնդրում եմ, կլինի, բաժանվել, բաժանվել եք, կլինի հոգևորում, անտեսանելիում, դեռ չբաժանվես դու, ասում ոնց էդ արդեն բաժանվել ենք այդ թղթով, ասում կլինի հոգևորում, չբաժանվես, հա անտե, թղթով, տեսանելիով բաժանվել եք, ինչ եք արել դու գիտեք, կլինի հոգևորում, դու իրան բաց չթողես դեռ, դու չբաժանվես դեռ, դու պայքարես քո ընտանիքի համար, ասում ոնց կարամ պայքարեմ, արդեն թղթով բաժանվել եմ, ասում էդ տեսանելին է, ինձի ոչ մի բան չի ասում, Հիսուսին էլ տեսանելին ոչ մի բան չասեց, ասեց մեռել է, ասեց էդ եկան Ղազարոսի համար, ասին Ղազարոսը մեռել է Հիսուս, ասեց փորած ջղայնացը, ասում քեզ չասեցի, էդ հավատաս տեսնելու ես Աստծո աշկը, ինչ է տեսանելի պարտություններից բռնվել, հիվանդը նկատել եք, եթե դու առողջության խոսք ես ստանում, բժշկության խոսք ես ստանում քո կյանքում, նկատել ես այս ցավում ա, ամբողջ այդ քո խոսքը որ ստացել ես, տալիս ես ստանում ա սատանան, գնաց, մի հատ չես կանգնում, ասես ինձ չի հետաքրքրում, ցավացիր, չցավացիր, լարդ ես, փոշկա ես, գլուխ ես, ականջ ես, քիթ ես, ցավացիր, չցավացիր, ինձ չի հետաքրքրում, խոսք ունեմ, որ ես բժշկվելու եմ, կամ վերջում ես գիտես ինչ եմ ասում, վերջում սենց եմ հաղթում, ասում եմ մեկը մեռնեմ, թե ապրեմ Աստծուն է, ըստեղ վաբշե անկեղծ եմ ասում, կատվածքի եք հասցնում սատանային, ըստեղ սատանան ասում արեն մինչև վերջը չեմ կարում սրան խաբեմ, ամեն, Աստծուն Աստծուն սիրելներս, կայսրինը կայսրին, երկինքը մերն է, դժողքը սատանային է, առողջությունը մերն է, հիվանդությունը սատանային է, անեցքները սատանային, ուշտությունները մերն է, մենք օրհնված ենք, մենք բժշկված ենք, մենք փրկված ենք Հիսուս Քրիստոսյանով, մենք կախվածություններին ասում ենք ոչ, մենք հրաժարվում ենք, անկախ նաև դու նարկոտիկի, խմիչքի, սիգարետի, թե ինչից ես կախվածության մեջ հիմա, եթե ինչ-որ մեկը կա, սա տեսանելին է, դու հոգևորում մի հանձնվի, ասա ուշ թե շուտ վեշերը հավաքելու ես, իմ կյանքից գնաս, որովհետև քո տեղը իմ կյանքի մեջ չի, քո տեղը դժողքն է, Հիսուսյանով, եկեք ոտքի կանգնեք, փառք Հիսուսին, ալելույա, փառք ես Հիսուս, շնորհակալ ենք քեզ, դու ես մեր Աստվածը, դու ես մեր բաժինը, դու ես մեր օրհնությունը ու դու ես փրկությունը, մենք քեզանից ունենք ժառանգություն, մենք սատանայից չունենք այլևս ոչ մի ժառանգություն, մենք հրաժարվում ենք նրա հաճույքներից, մենք հրաժարվում ենք նրա հետևանքներից, մենք հրաժարվում ենք նրա ցանկացած առաջարկներից, որովհետև մեր ժառանգությունը ոչ թե իրանից է, այլ մեր ժառանգությունը քո մեջ է, մենք օրհնություն ունենք քեզանից Հիսուս, մենք ուզում ենք կայսրինը կայսրին տանք, Աստծուն Աստծուն տանք, երբեք չխառնենք տեղերը, եթե խոնարհությունը, եթե սերը, եթե ուշադրությունը, եթե խնամքը, եթե քնքշանքը իմ ընտանիքիննա, իմ Աստծուննա, ես երբեք սատանային չեմ տա,
Եվ եթե անուշադրությունը առհամարանքը մերժ է սատանային նա, ես երբեք Աստծուն ու Աստծո մարդկանց ու Աստծո գործերին չեմ տա։ Հիսուս Քրիստոսյանով, Աստծուն Աստծուն, Աստծուն Աստծուն, Հիսուսյանով, ամեն։ Աստված օրհնի ձեր սերներս, Աստված օրհնի ձեր զոհերը, գնացեք խաղաղությամբ, մյուս երկու շաբթի կունենանք ծառայություն, Տեր օրհնի ձեզ։ Thank you.